2023 թվականին հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 68,000-ից հասնում է 75,000։ Այս քնաճի ֆոնը ինչ էֆեկտ է դարձնում։ Ես կարծում եմ, մինչև հունվարի 1-ը այդ սահմանը, եթե այս տեմպերով շարունակվի, ապա նվազագույն պարենային զամբյուղի գինը կբարձրանա մինչև 80,000 առնվազն։ Այսօր 75-ի շուրջը նվազագույն պարենային զամբյուղը։ Այդ տրամաբանությունն ենկած նախագծի մեջ, բայց այստեղ պետք է նկատել, որ կառավարությունը առաջին անգամ չէ, որ իր պարտականությունները դնում է մասնավոր բիզնեսի ուսերին։ Այսինքն, ինքը նվազագույն աշխատավարձ կարող է տալ սահմանափակ թվով պետական ծառայողների, պետական կառավարման համակարգում, սակայն մեծ մասը վերաբերվում է գերակշիռ մասը, պետք է ասեմ, մասնավոր սեկտորին, որքանով նրանք կմնան մրցունակ, վճարելով ավելի բարձր նվազագույն աշխատավարձ, որքանով չեն ձգտի թաքցնել իրական եկամուտները և ավելի քիչ ցույց տալ, ավելի շատ կանխիկով վճարել, սա արդեն մյուս հարցն է։ Ես կարծում եմ, որ կառավարությունը նախ և առաջ պետք է պատասխանատվություն կրի այն գնաճի համար, հատկապես այն գնաճի համար, այն ապրանքների մասով, որոնք արտադրվում են Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար դրանց գնագոյացումը պետք է լինի նաև կառավարության վերահսկողության ներքո։ Այսինքն, այն ապրանքները, որոնք արտաքին շուկաների հետ կապ չունեն, հաճախ տնտեսվարողներն ասում են, դե գները ընդհանրապես աշխարհում բարձրացել են և մենք էլ պետք է բարձրացնենք, այդպես չի կարելի։ Կան մրցունակ ապրանքներ, հատկապես գյուղմթերքներ կամ դրանից վերամշակումից ստացված ապրանքներ վերջնական, որոնք հայկական ցագում ունեն, և հատկապես այս մասով չի կարելի թույլ տալ։ Նույնը վերաբերում է իհարկե ներմուծված ապրանքներին, որքանով 75,000 դրամը կոգնի այն մարդկանց, ովքեր կոչվում են աշխատող աղքատներ, հաղթահարել թշվառության մակարդակը, ոչ թե աղքատության, և որքանով, օրինակ, Շիրակի մարզում, որտեղ 60%-ից արդեն անցնում է աղքատությունը, մարդկանց հնարավոր կլինի պահել իրենց հողը ջրի վրա։ Սրանք հարցեր են, որոնք կարծում եմ, որ կառավարության ամենաանմիջական գործառույթներն են։ Հարուն Անասերյան, կառավարության նիստին հրապարակվեց մասնավորապես ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը, հրապարակեց թվեր, որ մեծ ձեռքբերումներ տեսության մեջ սպասվում է 13% աճ, ինչով է պայմանավորված աճը ստացած, ու մնայուն գործոններով պայմանավորված դեր։ Կարծում եմ, Հայաստանի ազգաբնակչության մեծ մասը առանց տնտեսագետ լինելու կամ առանց այդ մասնագիտություն ունենալ, պարզ և տեսանելի դրա տնտեսական դոպինգն է, որ այս տարի ստացել է Հայաստանի Հանրապետությունը, այն է Ռուսաստան ու Ուկրաինա զինված հակամարտության արդյունքում բազմաթիվ հազարավոր մեր գնահատմամբ արդեն 250,000 անց է մարդիկ, ովքեր Ռուսաստանի քաղաքացիներ են, Բելարուսի քաղաքացիներ, Ուկրաինայի քաղաքացիներ, որոնք ժամանակավոր իրենց ապաստանը գտնում են Հայաստանի Հանրապետությունում, և բնականաբար նրանք առաջին հերթին սպառողներ են, ապրանքների ծառայությունների, որը պետք է արտադրել և նոր սպառել։ Ուրեմն արտադրության զարկ տվողը այս մեծ զանգվածն է փոքրաթիվ երկիր ունեցող Հայաստանին, փոքրաթիվ բնակչություն ունեցող Հայաստանում, բայց մենք պետք է մտահոգվենք, թե այս մարդիկ ի վերջո իրենց տները պետք է գնեն, իրենց հայրենիքները պետք է վերադառնան, դրանից հետո ինչ է անելու Հայաստանը։ Եվ սարսափելին նա է, որ տնտեսական աճը, ինչը այսպես թմբկահարում են, իհարկե մեզ համար, բոլորիս համար, բոլոր քաղաքացիների համար շատ կարևոր է ունենալ առաջընթաց, բայց միաժամանակ մենք նկատում ենք աղքատության աննախադեպ աճ։ Ես չեմ հիշում անկախության տարիներին, անկեղծ ասած, այսպեսի մակարդակ, 42% կառավարությունն է ասում և համաշխարհային բանկը, մեր հաշվարկներով դրանք շատ համեստ թվեր են, իրականում կեսից ավելին, այսինքն
Եկող տարի մենք եկող տարվա սկզբին արդեն ցավոք սրտի յուրաքանչյուր երկուսից մեկը աղքատ է։ Այսպիսի բան ունենալով նույնիսկ այս ցուցանիշով Հայաստանի Հանրապետությունը դուրս է եկել GSP Plus համակարգից, որի համար հիմք է ծառայել այսպես կոչված վիճակագրությունը, թե մենք ոչ թե աղքատ երկիր ենք, ցածր եկամուտ ունեցող, այլ արդեն միջին եկամուտ ունեցող երկիր ենք, ինչը զավեշտ է եւ բոլորը հասկանում են, որ իրականության հետ որևէ աղերս չունի։ Ահա այն 4 փաստերը կոպիտ ասած, որ իրար կողք բերելուց չի ամբողջանում պատկերը եւ չի ստացվում տնտեսական զարգացում կամ մարդկային զարգացում մեզ համար բաղձալի պատկերը։ Առավել եւս սոցիալական որևէ խնդիրներ չեն լուծվում, չկա ներառական աճ, ինչի մասին շատ խոսում էր կառավարությունը հենց առաջի տարվանից, առաջի օրերից, որ դա պիտի ապահովենք։ Դևեռացումը սոցիալական գնալով աճում է, եւ այս պայմաններում կարծում եմ, որ առնվազն պետք է լռել, որովհետեւ տնտեսական այդ ցուցանիշների ետևում նաեւ կանգնած են իրողությունը, որ համավարակից հետո 100 հազարավոր աշխատատեղեր, որ փակվել են, դրանց մի մասն են ընդամենը վերականգնվել, մի փոքր մասը, որը վերագրում են աշխատատեղերի ավելացմանը եւ այլն։ Այսինքն կարծում եմ, որ կոմպետենտ որևէ մարդ, մի փոքր, եթե ճանաչում է Հայաստանի Հանրապետությունը եւ կարող է համադրել թվերը 2020 թվական, 21, 22 եւ դրանից առաջ ու սպասվող տարիները, կարող է հասկանալ, թե ինչ իրականության մեջ ենք մենք ապրում։ Նախ եւ առաջ պետք է տեր կանգնել երկրին, կաբինետներից պետք է դուրս գալ, փողկապներից հրաժարվել, գնալ ապրել այն գյուղացու կողքին, ով կորցրել է ամեն ինչ, ոչ միայն նրանք, ովքեր այսօր սպառնալիք է տակ են, այլ նրանք, ովքեր թողել են ամեն ինչ եւ Արցախում, եւ Արցախից այս կողմ Հայաստանի սուվերեն տարածքում։ Մինչև այս ամեն ինչը չինովնիկը չհասկանա, որևէ հայտարարություն լրջմիտ չի կարող լինել եւ ինքը չի էլ կարող ապագան տեսնել, վաղվա օրը տեսնել, թե ինչ կարելի անել։ Այս ամեն ինչ բնականաբար կանխատեսելի է եւ բացասական ազդեցություն եւս ակնհայտ է։ Ինչպիսի կառավարություն պետք է այս հարցերը լուծի, սա արդեն մյուս հարցն է։